Նրան տապանում հյուրընկալել եմ ժողովրդավարության և անվտանգության հարցերի հայկական կենտրոնի ղեկավար Արնոլդ Բլեյանին։ Պարոն Բլեյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շաբաթ օրը Կիրանցից մեկնարկած Քայլերթը Տավուշի թեմի ղեկավար Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի ղեկավարությամբ հասել է Կոտայք, հայտարարել են, որ մայիսին ին լինելու են Երևանում, երթին միացել են այն քաղաքացիները, ովքեր դժգոհ են Տավուշ, Ղազախ հատվածում մեկնարկած գործընթացից, կան նաև դժգոհող քաղաքացիներ, մտահոգ քաղաքացիներ, բայց որոնք չեն միանում այս երթին։ Կխնդրեմ ձեր դիտարկումները և սահմանում սկսված գործընթացի հետ կապված, և նաև այս երթի սրահեռանկարը կամ վերջնարդյունքը որն է լինելու։ Բարև, շնորհակալություն հրավերի համար։ Թերևս գամ ամենասկզբից, որ ես տեսնում եմ իշխանության կողմից մեծ բաց թողում, թե ինչպես այդ ինֆորմացիան տրամադրվեց, հրամցվեց տեղացիներին, այսինքն զուտ Փաշինյանի կողմից մեկ կամ երկու կամ մի քանի անգամ գնալ խոսել տեղացիների հետ և փորձել հասկացնել, թե ինչի մասն է խոսքը, ես կարծում եմ բավարար չէ։ Այդ իսկ պատճառով, եթե մենք ունենայինք լավ ռազմավարական հաղորդակցության, հաղորդագրության դեպարտամենտ Հայաստանում հիմնված, որը շատ ուրեմն սովորական երևույթ է զարգացած երկրներում, նույն ինքը Ուկրաինայում և այլ երկրներում, մենք չենք ունենա այն պատկերը տեղացիների կողմից, ինչ մենք ունենք, իսկ մենք չենք կարող ենթադրենք անտեսել այդ տավուշցիների մտքերն ու հույզերը ու անհանգստությունները, որովհետև իրենք այնտեղ են ապրում, մենք այստեղ Երևանում ենք ապրում, միգուցե այստեղից այլ կերպ ամիջ դիտվում, բայց այնտեղ այլ կերպ է դիտվում։ Եվ բնական է, և մենք տեսնում ենք, որ կա ինֆորմացիայի պակաս և կա ապա տեղեկատվության, ուրեմն զգալի ինֆորմացիա, տեղեկատվություն, որի հետևանքով մենք տեստում ենք այն, ինչ տեստում ենք։ Ինչ կապված է Քայլերթի հետ, այստեղ էլ թերևս մի փոքր հետ գամ։ Հայ, եթե մենք խոսում ենք հայ առաքելական եկեղեցուց, եթե մենք օրինակ ունենայինք մի այնպիսի եկեղեցի, հա, Մայրաթոր, Վեհապար, որին մենք հիշեինք, որ տարբեր ժամանակներում նա միշտ խոսել է, երբ եղել են մարդու իրավունքների ոտնարարումներ, երբ եղել են սպանություններ, քաղաքական սպանություններ, պաշտոնյաների, ուրեմն քաղաքական գործիչների, հակառակորդների, լրագրողների, բայց մենք տեսել ենք միշտ հակառակը, մենք երբեք չենք տեսել, չենք լսել, եթե լսել եք, խնդրեմ հիշեցրեք ինձ, որ Մայրաթորը հաղորդագրություն տարածեր և դատապարտ էր որևէ սպանություն կամ սպանության փորձ, չի եղել նման բան, թե մինչ 2018 թվականը, հա, թե գուս եթե հիշենք ամենաթարմ դեպքը Արթուր Սարգսյանի, հա, հացբերողի դեպքը, թե դրանից հետո բոլոր դեպքերում մենք չենք տեսել նման բան, երբ օրինակ երբ դրանից առաջ նույնիսկ Լևոն Հայրապետյանի դեպքը, ամենացցուն դեպքը, երբ Լևոն Հայրապետյանը սպանվում էր ռուսաստանյան բանտում, և բոլոր այսօրվա խոսացողները, խոսողները իրանք լռում էին։ Եվ այս դեպքում միան կարող եմ ասել, եթե ուրեմն Տավուշի թեմի առաջնորդը իրապես ունենար կամ ունի ազնիվ նկարտումներ անել այն, ինչ որ նա անում է, ապա այն քաղաքական գործիչների և ուժերի կողմից այն ուժն ու շնորհավորանքը և սպասելիքները, որ ինքնա ստացել է, այն ողջույնի խոսքերը, որ նա ստացել է, արդեն հարամեցին ցանկացած լավ գործ, որ ենթադրաբար ուզենար աներ, ուրեմն Բագրատ Գալստանյանը, որովհետև և մենք տեսնում ենք այն բոլոր քաղաքական գործիչները, որոնք ողջունում են, որոնք ասում են մենք քեզ սպասում ենք այստեղ Երևանում, հիմնականում այսպես թե այնքերպ կապված են ուրեմն Ռուսաստանի Դաշնության հետ։ Եվ ես այստեղ կարող եմ զուգահեռներ անցկացնել, թե ինչ է կատարվում Վրաստանում և ինչ է կատարվում այստեղ։ Ես ի դեպ այդ զուգահեռը անցկացրեցի դեռ գործընթացերը նոր էին սկսվել, և արդեն այսօր էլ շատերը այդ զուգահեռներն անցկացնում են։ Եվ մենք տեսնում ենք, որ նույնիսկ Վրաստանում այն ինչ որ կատարվում է, եթե այնտեղ լինեն անդառնալի հետևանքներ, եւ Վրաստանը, այսպես ասած,
վեկտորը փոխվի կամ ռազմավարական շրջադարձ կատարի, վերաշրջադարձ կատարի դեպի Ռուսաստան, ապա թերևս դժվար է պատկերացնել, թե ընդհանրապես Հայաստանը որպես կղզի, ենթադրենք ժողովրդավարական կղզի, հա, եթե մենք ուզնանք այսպես ասել, կամ եվրոպական կղզի, ես մի քիչ դժվար եմ դա պատկերացնում, եւ արդյոք Հայաստանը կունենա այն գրավչությունը նույն Եվրոպայի ընդհանրապես հավաքական արևմուտքի համար, որն ունի այսօր. Ես միշտ կարծել եմ, որ Վրաստանը նույնպես միակ, այնքան էլ գրավիչ չէ, ավելի գրավիչ իհարկե քան Հայաստանը, բայց այնքան էլ գրավիչ չէ առանց Հայաստանի։ Եվ ես հույս ունեմ դեռ, որ արևմուտքում կգտնվեն ստրատեգներ, որոնք կհասկանան, թե ինչ է կատարվում, և կկարողանան իրավիճակին ճիշտ բնութագրում տալ և այնպիսի գործողությունների դիմել, որոնք ընդհանրապես հարավային Կովկասը չեն դարձնի նորից Անդրկովկաս։ Եվ մենք կմխրճվենք այդ 3+3 անդառնալի ձևաչափի մեջ, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Եվ այստեղ կներեք, խոսքը միայն չի գնում քաղաքական կողմնորոշման մասին, այստեղ լինելու են շատ լուրջ իրավիճակներ, մենք և պատերազմ կունենանք, և փրկիչներ կունենանք, և տարածքային կորուստներ կունենանք, և վերջում անկախության կորուստ, դա ակներև է։ Հիմա այն գործընթացը, որը սկսվել է սահմանին կոնկրետ, դուք դա ինչպես կանվանեք, արդյոք դա սահմանազատում է, թե միակողմանի զիջումներ են այն ու ամենայնիվ, եթե Ադրբեջանը դեռ չենք լսել, որ հետ է գնալու, հետ է քաշվելու, և միայն մենք ենք առայժմ մեր վերեսկողության տակ գտնվող տարածքները հանձնել։ Ես հասկանում եմ, մենք պետք է հասկանանք ընդհանրապես ինչ ենք մենք հասկանում տալ և ստանալուց, եթե մենք զուտ խոսում ենք հողային դիրքերի մասին, տարածքների մասին, այո, մենք այստեղ զիջում ենք, որովհետև մենք տալիս ենք, բայց չենք վերադարձնում որևէ այլ հողային տարածք։ Եթե մենք խոսում ենք ռազմավարական առումով, մենք ինչ-որ մի բան ստանում ենք, մենք ստանում ենք Ադրբեջանի նախագահի ստորագրություն, մենք կարող ենք տարբեր ուրեմն վերապահումներ ունենալ, բայց մենք ստանում ենք Ադրբեջանի նախագահից ուրեմն ստորագրություն, որ հետ այսու նա կարծես թե ուզում է Հայաստանի հետ իր տարածքային վեճերը լուծել Ալմատի հռչակագրի հիման վրա, որը ինչ-որ մի տեղ իրավաքաղաքական սկզբունքներ է պարունակում իր մեջ, ինչ-որ տեղ, բայց ոչ ամբողջովին։ Իսկ որպեսզի դա լինի շարունակական և ոչ տևական, Հայաստանը պետք է զարգացնի իր բանակցային լծակները։ Ինչպես են զարգացնում բանակցային լծակները, առաջինը դու պետք է ներսից լինես ուժեղ, իսկ Հայաստանը շատ խոցելի է ներսից, և մենք տեսնում ենք դա։ Չկա Հայաստանում միասնականություն, ընդ որում միասնականություն, ես չեմ խոսում այն ուժերի մասին, որոնք չեն պատկերացում ընդհանրապես Հայաստանի պետականությունը, իրենք աշխատում են հանուն նրա, որպեսզի Հայաստանի պետականությունը վերանա։ Ես ընդհանրապես չեմ էլ կոչ անում, որ մենք միասնականության կոչ անենք այդ ուժերի հետ, դրանք անհամատեղելի են։ Ես խոսում եմ միասնականություն մնացած բոլոր առողջ ուժերի մասին, և դրա խնդիրը ինձ ներանում է, որ իշխանությունը ինքը ցույց չի տալիս, որ նա տիրապետում է իրավիճակի, որովհետև երբ ամեն օր կամ յուրաքանչյուր հաջորդ օր իշխանությունը խոսում է 5-րդ Շարասյան մասին, իսկ 5-րդ Շարասյունը դա գործակալական ցանց է, այստեղ թերևս կարելի է հիշել, թե ընդհանրապես 5-րդ Շարասյունը տերմինը որտեղից է գալիս, իսկ դա գալիս է 36 թվականին Մադրիդի վրա այդ ֆաշիստ խորովարարները, երբ գնում էին, և 4 ուղությամբ Շարասյունը գնում էր, 5-րդ Շարասյունը Մադրիդի ներսում սպասում էր, որ թիկունքից հարվածի, ներսից հարվածի, դա կոչվում էր 5-րդ Շարասյուն, մեր դեպքում իրենք կոչվում են 3-րդ Շարասյուն, հա, եթե տենց ավելի մանրացնենք, 2 Շարասյունը դա Ռուսաստան-Ադրբեջանն է, 3-րդ Շարասյունը ներսի Շարասյունն է, բայց ոչ ոք ձերբակալված չէ, նրանք ազատության մեջ են, նրանք հարձակում են լարարողների վրա, նրանց հետո փորձում են գտնել, տեղը չգիտեն, դու պատկերացնում եք, խոսքը գնում է Միկա Բադալյանի մասին, մի անց, որ ում ճակատին գրած է, ես գործակալ եմ, ես այստեղ եմ, որ ձեզ սպանեմ, ով ապացուցել է իր հակապետական գործունեություն Արցախյան պատերազմի ժամանակ, երբ դուք մտում եք իր Տելեգրամյան ալիք, դուք տեսնում ես, թե ինքը ինչ-որպես ինչի մասն է խոսում, ինչ է նախապատրաստում, և ԱԾ-ը այսքան ժամանակ իմանալով, որ նա զբաղված է ուրեմն սահմանական կարգի տապալմամբ Հայաստանի Հանրապետությունում, և առ այսօր
երեկվա գիշերվա դեպքից հետո նրա տեղն են փնտրում։ Միգուցե մենք փնտրենք ԱԱԾ-ի տեղը, կարծես թե ԱԱԾ-ն էլ իր տեղում չի։ Ասացիք Ադրբեջանի ստորագրությունը, Ադրբեջանի նախագահի ստորագրությունն ենք փոխարենը ստացել այս տարածքների հանձնման, բայց մենք գիտենք, չէ՞, որ Ադրբեջանի նախագահը կարող է ստորագրել ու մեծ հաջողությամբ դա չիրականացնել։ Այս իշխանությունն էլ է խոստովանում, որ ճիշտ է, մենք այս պահին սահման ենք գծում, բայց նա միևնույն ժամանակ մենք չենք կարող 100%-ով երաշխավորել, որ հարցակումներ չեն լինի, նոր ագրեսիաներ չեն լինի։ Այո, չեն կարող, որովհետև ի վերջո մենք փաստորեն ինչ է կատարվում, ուրեմն Մհեր Գրիգորյանն ու Մուստաֆայևը իրար հետ մի նոր իրավաքաղաքական բազա են ստեղծում, իրար հետ նստում են, իրար հետ բանակցում են որևէ փաստաթուղթ։ Այնինչ այդպիսի փաստաթուղթ արդեն գոյություն ունի ԵՀԿ շրջանակներում։ Եվ վարչապետը խոսում էր դրա մասին, որ մենք պետք է գնանք այդ գործով։ Եվ եթե մենք չենք կարողացել գնալ այդ գործով, նշանակում է իրանք չեն կարողացել այդ օրակարգը առաջ տանել։ Եվ այն, ինչ որ մենք ունենք այսօր, դա այն է, ինչ իշխանությունը կարողացել է իր հմտությունների կամ քաղաքական լծակների եւ այլ կարողությունների շրջանակում բերել Ադրբեջանին այս դաշտ։ Այս դաշտը ցանկալի դաշտ չէ, բայց այն էլի կառավարելի է այս պայդրությամբ եւ կոնստրուկտիվ է այս պայդրությամբ։ Դա այն չէ, ինչ ես էի օրինակ պատկերացնում։ Նրանք չկան միջազգային, օրինակ, թարապես միջազգային բացի իրենց միջազգային հանրությունը բացի իրենց կոչերով եւ իրենց հորդորներով եւ իրենց սատարությամբ ներգրաված չեն։ Եվ բացի նրանից, որ մենք գիտենք, օրինակ Բլինքենն է, որ հայտարարել է, որ ուղիղ ներկայացված է եւ զբաղված է, ներգրաված է հայ-ադրբեջանական հարաբերություններով։ Բայց փաստացի չկան իրանք, ոչ ոք չկա, կա Հայաստան, կա Ադրբեջան։ Նույնիսկ երբ իրանք հանդիպում են հետադրեն Ղազախստանում, Ղազախստանը միջնորդ չէ, հա՞, Ղազախստանը պարզապես հարթակ է, որտեղ իրենք հանդիպում են, ինչպես օրինակ հանդիպում են Վրաստանում։ Այդպես հայտարարվում է, որ Ղազախստանը ընդամենը հարթակ է, բայց դուք ձեր դիտարկմամբ իսկապես միայն չեզոք հարթակ է, թե այնտեղ այնուամենայնիվ Ռուսաստանի այսպես ասած ականջները երևալու։ Մի քիչ դժվար հարց եք տալիս այն առումով, որ միջևերջ ընդհանրապես չեն կարող հասկանալ, չեն կարող անցնել նախագահ Տոկաևի քաղաքականության իմաստը, բայց մենք տեսնում ենք Ղազախստանի կողմից տարատեսակ գործողությունները, որոնք խոսում են իրեն ինքնիշխանության ապրապնդման մասին եւ նույն իրենց հանդիպումները եւ ռազմաքաղաքական հարաբերությունները, թե Թուրքիայի, թե Ֆրանսիայի, թե այլ եվրոպական երկրների հետ, Միացյալ Նահանգների հետ, խոսում են նրա մասին, որ իրենք նույնպես ունեն խնդիր իրենց պետության տարածքային ամբողջականության եւ անկախության պահպանության առումով։ Նույնիսկ երբ Տոկաևը Երևանում էր եւ իրենց մամուլասուլիս, Տոկաևը խոսում էր ղազախերեն, Փաշինյանը խոսում էր հայերեն։ Իդեպ սա, չգիտեմ, ուշադրություն դարձվել է այնքան թե չէ, բայց սա աննախադեպ երևույթ է։ Վերջին անգամ թերապես Տոկաևը խոսեց ղազախերեն, էլի կարծեմ ԱՊՀ շրջանակում, բայց սուտ մի 2-3 րոպե, հետո նա անցավ ռուսերենի։ Եվ սա խոսում է նրա մասին, որ կա փոխադարձ, ուրեմն ըմբռնում, որտեղից է գալիս իրական սպառնալիքը։ Բայց մյուս հարցը, թե որքանով Տոկաևը ինքը Ալմատիում պատրաստ կլինի աջակցել հայ-ադրբեջանական երկողմ առանց յորդ կողմերի ներգրավվածությանը, դա այլ հարց է, դա մենք չենք կարող իմանալ, բայց ես չեմ կարծում, թե ճիշտ կլիներ օրինակ մերժել Տոկաևի առաջարկը, որովհետև Ղազախստանն այնուամենայնիվ շատ կարևոր դերակատարում ունի, շատ կարևոր երկիր է, եւ ես կողմ եմ Ղազախստանի հետ հնարավորինս շատ տարատեսակ, թե տնտեսական առումով, թե քաղաքական առումով հարաբերությունների զարգացմանը, որքան էլ նա լինի հապկանթամ, ՀԱՏՄ անդամ, բայց Ղազախստանը որպես երկիր իր կշռով, իր տեսակարար կշռով նա կարևոր երկիր է, նա թյուրքական աշխարհի նաև երկիր է, նա հարաբերություններ ունի Չինաստանի հետ, Թուրքիայի հետ, այդ առումով նա կարևոր երկիր է, ինչպես մենք օրինակ կարևորում ենք Հունգարիան, չէ՞, մենք կարևորում ենք Հունգարիան, այո, ես դրական եմ համարում, Հունգարիան չեմ կարծում, թե որևէ մեկիս աչքի լույսն է, իհարկե, հատկապես վերջին արքելապակումից հետո։ Եվ ես հասկանում եմ, թե ինչի համար նա գնացել։ Ես ցանկանայի, որ հաջորդը, ուրեմն, այցելիներ Սլովակիա, որտեղ Սլովակիան դա նոր Հունգարիան է,
Այնտեղ նոր վարչապետ ունենք, Ֆրիցո, կարծեմ թե Ֆլացո, անունը չեմ հիշում, բայց նմանատիպ գործիչ է։ Եվ ինքը պետք է աշխատենք այդ երկրների հետ, որովհետև մենք չենք կարող փոխել այդ երկրներին, իրանք ունեն իրենց վետոյի իրավունքը, մենք պետք է իրանց հետ աշխատենք, մենք պետք է իրանց հետ գործենք։ Դուք իմ առաջին հարցին պատասխանելիս ընդգծեցիք այդ իշխանություն, հանրություն, հաղորդակցության ոչ պատշաճ մակարդակը կամ իրավիճակը, որը 6 տարիների ընթացքում է արձանագրվում եւ միակը դուք չեք, որ արձանագրել եք դա։ Հիմա արդյոք տարբեր օրինակներով, երբ երևաց այդ բացը, մարդիկ վելուցաբաները նկատեցին, հանրայնորեն այդ մասին բարձրաձայնեցին, իշխանությունը չհասկացավ, որ կարելի է գոնե այդ հարցում շտկել քաղաքականությունը, թե այնուամենայնիվ այստեղ ինչ որ միտումնավոր տրամադրություն է տեսնել իշխանությունների կողմից, որովհետև այդպես հանրության մեծ մասը մնում է ապակող նորոշված, չի հասկանում, որ կողմ գնա եւ սրանից շահում է օրինակ իշխանությունը։ Դժվարանում ամբողջովին պատասխանել այդ հարցին, միանշանակ պատասխանել, որովհետև ես հասկանում եմ, որ իշխանության ներսում էլ կլինեն ուժեր, որ ովքեր տարբեր կարծիքներ կունենան այս կամ այն կարծիքի շուրջ, այս կամ այն ռեֆորմի շուրջ, այս կամ այն աշխարհայացքի շուրջ։ Եվ հետևաբար միանշանակ ասել, թե իշխանությունն ինչ է ուզում, մի քիչ դժվար է ասել։ Ես նաև չէի ուզենա հավատալ, որ իրոք իրենք այնպես կույր են, ինչպես դա տեսանելի է կողքից, ինչպես դուք դա իրավացիորեն ներկայացրեցիք։ Հետևաբար կարծում եմ այս մի քանի օրվա ընթացքում, իսկ օրերը շատ արագ են զարգանում, իրադրությունները շատ արագ են զարգանում, շատ արագ է զարգանում նաև այն պատճառով, թե ինչ է կատարում Վրաստանում, այն ինչ կատարում է Վրաստանում ունենալու ուղիղ ազդեցությունը, այն ինչ կատարվելու է Հայաստանում, դա միանշանակ մի քանի օրից մենք տեսնենք։ Այսինքն, եթե Վրաստանի ճանապարհը դեպի Եվրոպա ընդհատվեց, դա շղթայաբար անդրադառնալու է մեր վրա եւ մենք հույս անգամ չունենանք, որ կարող է ինչ որ հրաշքով հայտնվենք Եվրոպայում կամ մենք պետք է փորձենք, որովհետև նույնիսկ եթե Վրաստանը, մենք հետո հասկանում ենք, որ շրջադարձը դա չի լինելու ինչ որ մեկօրյա կամ երկօրյա, այսինքն դա տևական process է լինելու, մենք խոսում ենք միգուցե մի քանի տարիների մասին, հետևաբար մենք չեմ կարծում, որ մենք պետք է նաև տեսնենք, թե ինչ է կատարում Վրաստանում եւ վստահ եմ ասենք, լավ, էլ պետք չի, հակառակը միգուցե մենք նաև մեր գործողություններով կարող ենք նպաստել եւ օգնել վրաց ժողովրդին, ինչպես նրանք օգնել են հայ ժողովրդին իրենց, ուրեմն, տոկունությամբ, իրենց արևմտամտությամբ, նաև մենք կարող ենք այստեղից օգնել եւ մենք օգնել ենք իդեպ իրենց եվրամիության անդամության ստատուսի ստացման առաջությամբ, հայկական դիվանագիտություն ունեցել է իր լուման, դրական լուման։ Եվ հետևաբար ես կարծում եմ, մենք պետք է շարունակենք մեր աշխարհակաղակական ընտրությունը, մենք պետք է ի վերջո բացահայտ դրա մասին հայտարարենք, հա։ Մենք պետք է այդ քաղաքակրթական որոշումը կայացնենք, դա շատ կարևոր է։ Օրինակ մենք տեսնում ենք, հա, վրաց ժողովուրդը այսօր փողոցներում ինչ է անում։ Ես նախանձով եմ դրան նայում, բարի նախանձով եմ դրան նայում։ Այսինքն նրանք այնտեղ չկա լիդեր, այնտեղ չկա օպոզիցիոներ, որը տանում այդ շարժումը։ Իրենք բոլորը մեկ գաղափարի շուրջ համախմբվել են, հանուն իրենց, ընդ որում խոսքը գնում է նաև երիտասարդների, հիմնականում երիտասարդների, ուսանողների, դպրոցականների մասին։ Դա նշանակում է, որ այնտեղ մի ներ սերունդ է մեծացել, ով իրեն տեսնում է, ճիշտ տեղում է տեսնում։ Եվ ես կուզենամ, որ մենք տեսնենք այդ ուղությունը եւ այն ինչ որ մենք փորձում են այսօր քալերթով ուրիշ տեղ տանել եւ հենց վերել մայիսի 9-ը, հա, երբ մի կողմից մահվանգունդն է, անմահվանգունդն է գալու, մահվանգունդը իրականում գալու մասնակցի այդ, ուրեմն, հրապարակում, մյուս կողմից քալերթն է գալիս միանում, որպեսզի շատ Երևան, ես այստեղ եմ խթիրը տեստը, որ մենք նորից փորձում են տանել այլ ուղությամբ։ Մենք պետք է վերջո տեսլական մշակենք, որն է մեր տեսլականը, եւ մեր մնացած գործողությունները դասավորենք եւ իրագործենք ըստ մեր, այսինքն մենք ունենանք գլխավոր նպատակ, ղեր նպատակ ու դրան սատարող ենթանպատակներ, իրաց բաժիներով, ենթաբաժիներով, այդա կլինի արդեն ռազմավարություն, այդա եմ ես հասկանում։ Մնացածը դրանք ջղաձգումներ են, կիսապրատություն է, անհասկացողություն է,
մենք կարող ենք անդադար խոսել, որ մենք հարձակման ենք ենթարկվում հիբրիդային պատերազմի, բայց մենք չենք փակում այն հիբրիդային պատերազմի գործիքները։ Հետևաբար ինչի ենք մենք խոսում դրա մասին, եթե չենք փակում այդ գործիքները։ Մենք կարող ենք խոսել 5-րդ շարասյան առկայության մասին, բայց եթե մենք հիմա դուրս գանք փողոց եւ մարդկանց հարցնենք ովքեր են, իրենք ձեզ առնվազն 10 հոգանոց ցուցակ կներկասեն, թե ովքեր են։ Թվում է թե Հայաստանի Հանրապետությունում բոլորը գիտեն դրանց մասին, բացի ազգենահոգության ծառայությունից, ներքին գործերի նախարարությունից եւ գլխավոր դատախազությունից։ Այստեղ ամենամեծ խնդիրը։ Պարոն Բլեյան, այսօր Ալեն Սիմոնյանը հայտնել է, որ Նիկոլ Փաշինյանը չի մասնակցելու Պուտինի երթմնակալության արարողությանը, նաև կարծիք է հայտնել, որ այնուամենայնիվ ՀԱՏՄ այդ հոբելյանական գագաթնաժողովին Հայաստանը պետք է մասնակցի որպես նախագահ։ Հիմա երկար ժամանակ քննարկվում էր Փաշինյանը կմասնակցի թե ոչ։ Մենք հիշում ենք Պեսկովի հայտարարությունը, որ խնդիրները երկողմ հարաբերություններում առկա խնդիրները քննարկելու հնարավորություն կունենան առաջնորդները։ Արդյոք սա լավ հնարավորություն չէր գնալու մասնակցելու եւ այդ խնդիրների շուրջ քննարկումներ ունենալու, գուցե իսկապես իրավիճակ փոխվեր։ Ես չեմ հավատում։ Ես չեմ հավատում, որ դու կարող ես գնաս Ռուսաստանի հետ բանակցես ինչ-որ մի բան, ուզնաս փոխել եւ դա ստացվի։ Ես չեմ հավատում, որ այստեղ կարող է ընդհանրեք փոխվել իշխանություն եւ գա ամենառուսամետ իշխանությունը եւ Հայաստանի Հանրապետությունը դուրս գա այն ճահճից կամ այն փրկվիան արհավիքներից, հնարավոր արհավիքներից, որոնք կարող են մեզ գալ։ Դա հնար է, որովհետեւ Ռուսաստանի Դաշնությունը ունի իր պատկերացրածը, նա ունի իր քաղաքականությունը, ուրեմն Դուգինի կողմից մշակված այդ ռազմավարությունը, եւ նա գնում է այդ ուղությամբ, անկախ նրանից, թե ով է այստեղ իշխանության։ Եվ իսկ մայիսի 7-ի հետ կապված ես չեմ կարծում, որ թարապես որևէ նախագահ կամ առաջնորդ կամ վարչապետ մասնակցելու է, որովհետև իմ հիշողությամբ ես չեմ էլ հիշում թարապես Ռուսաստանի նախագահի երթամնակալությանը, կարծես թե թարապես միջազգային ներկայություն չի լինում։ Եվ հետավար կարծես թե մի քիչ ուրճացված։ Ինձ համար շատ ավելի կարևոր է, թե Փաշինյանը կկրկնի նույն սխալը եւ անցած տարի ոնց որ գնաց մայիսի 9-ի շքերթին եւ կգնա այսօր։ Ես կարծում եմ, որ չի գնա։ Ես կարծում եմ, որ այո, ՀԱՏՄ-ին գնալը թերևս ցանկալի կներ, որ իր փոխարեն գնար Մհեր Գրիգորյանը, հա, որպես փոխվարչապետ, առաջին փոխվարչապետ եւ թալապես այդ ուղությամբ աշխատող։ Իսկ մայիսի 9-ին, եթե շատ մեծ ցանկություն կա ներկայանալու, չասեմ, թող նախագահը գնա, բայց ոչ Փաշինյանը։ Ինքը որպես գլխավոր դեմք չպետք է ներկայանալու։ Նույնիսկ նախագահն չպետք է գնա այնտեղ։ Մենք գործ չունենք այդ մայիսի 9-ի տոնակատարությամբ։ Այնտեղ այդ տոնակատարությունը նրա մասին չէ, ինչի մասին իրենք փորձում են ներկայացնել։ Բայց քննադատություն կա արդեն, իսկ պարոն Բլեյան, որ ինչպես է ստացվում, որ Էրդողանի երթմնակալությանը գնում եւ մասնակցում ենք, այսինքն Էրդողանը իր տեսակով Պուտինից այնպես չի, որ շատ մեծ տարբերություններ ունի, բայց Պուտինին, որը առայժմ մեր ռազմավարական դաշնակիցն է, գոնե թղթերով չեն գնում եւ այսպիսի զայրույթի նոր փուլ տալիս։ Ասեմ, որովհետեւ գնալով Էրդողանի մոտ, դա ինչ որ մի նորույթ է։ Այսինքն չգնալը, դա կլիներ սովորական բան։ Հիմա այնտեղ գնալը, դա սովորական բան է, իսկ չգնալը, դա նորույթ է։ Այսինքն երկու ուղղությունով մենք նորույթներ ենք իրարում։ Նորույթներից մենք շահելու ենք։ Դե օրինակ տեսեք, Թուրքիայի Պարագայում մենք Թուրքիան նախ մեր հարևանն է։ Ռուսաստանի հետ բարեբախտաբար մենք չունենք սահման։ Եվ հետևաբար մենք այնքան էլ պարտավորված չենք այդ երկրի հետ ունենալ որևէ այդպես շատ լուրջ հարաբերություններ, բացի նրանից, որ այնտեղ մեծ հայկական համայն կա եւ այլն եւ այլն, եւ դարավոր հայ-ռուսական բարեկամության տարբեր տեսակի այդ լոլոներից, որ մեզ այս տարիներ շարունակ փաթաթել են մեր ականջներին։ Չկա Ռուսաստանի հետ այդ հարաբերությունը, դա հնարավոր բան չէ, մենք դա տեսել ենք։ Տեսեք, եթե օրինակ անցած տարի Փաշինյանը չգնար մայիսի պարադին, եւ հետո մենք ունենայինք Արցախի պատերազմը, ավելի շուտ էթնիկ զտումը, ի՞նչ էին ասելու։ Այ դուք չգնացիք, այ եթե գնայիք, չէ, ի՞նչ էին ասում, չգնացիր, չդիմավորեցիր աերոպորտում, այսպես եղավ։ Կամ ասեցիր Արցախը Հայաստանի եւ վերջ, այսպես եղավ։ Այսինքն գործողությունները խոսքերի վրա հիմնված չեն։ Նա գնաց մայիսի 9-ին, հա, մենք հիշում ենք Վալդայի այդ բանի ժամանակ ինչ էր ասում, ինչ ոգեշնչող խոսքեր էր ասում, ոնց էր ոգեշնչված Պուտինի, ուրեմն դժվար ժամանակ լուծումներ գտնելու հմտությամբ։ Օգուտ տվեց, ոչ մի օգուտ չտվեցին։
Ընդ որում ես հիշում եմ, որ ամեն անգամ, երբ նա գնում էր փորձում էր որ ռևերանս տար, որ ժեստ տար Ռուսաստանին, Պուտինին, 1-2 օր հետո մենք ստանում ենք ինչ-որ էսկալացիա, ինչ-որ մեծ խնդիր ենք ստանում։ Իրենք չեն հասկանում այդ լեզու։ Հակառակը երկար ժամանակ ունեն Արցախը։ Իրենք դա չեն հասկանում, իրենք հակառակ լեզուն են հասկանում։ Դուք Ադրբեջանի կողմից տեսեք, ինչ ասես անում են։ Խնդիր կա, չկա։ Հակառակը մեր հայ ազգի լրագրողը վերջերս ամենքերբ փորձում էր Մարիա Զախարովային, որ ինքը փորձեր քննադատել Ադրբեջանին եւ Թուրքիային։ Չստացվեց։ Հակառակը շուրթվեց, վերջում մեղավ ու դուրս եկավ այդ հայ ազգի լրագրողը եւ հայ ժողովուրդը, ավելի շուտ իշխանությունը։ Նաեւ հայ ժողովուրդը, որ ընտրել է իշխանությանը։ Ադրբեջանում ԱՄՆ-ի դեսպանը կնոջ հետ այցելել է Շուշի, մենք տևական ժամանակ գիտենք, որ չեր այցելում դեսպանը Շուշի։ Հիմա սա ինչ է նշանակում։ Նա խոսեց իդեպ դրա մասին, այլ լսումների մասին վերջերս ասաց, որ չի ուզում մասնակցի ոչ մի մեկի շոուի կազմակերպած։ Ինձ թվում է, եթե նա այդ բանը ասած չլիներ եւ չմասնակցեր, իր մոտ կստացվեր, բայց նա խոսեց դրա մասին եւ կարծում եմ մեծ ճնշումներ ստացավ եւ ենթադրում եմ, որ իրավիճակի գնահատում, իրանք ունեն ինչ-որ իրավիճակի գնահատման մեխանիզմ։ Ի վերջո ամերիկա-ադրբեջանական հարաբերությունները միան հայ-ադրբեջանական հարաբերությունների մասին չէ, այնտեղ բազմաշերտ է։ Եվ հետևաբար տարբեր իրավիճակներում իրենք գործում են, հա, Միացյալ Նահանգների ազգային շահերից։ Եվ իրենք չեն ստորադասում իրենց շահերը Հայաստանի շահերին, ինչպես մենք ենք փորձում կամ մեզ են փորձում համոզել, որ մենք ստորադասենք մեր շահերը հանուն Ռուսաստանի շահերի, ինչ մենք տարիներ շարունակ արել ենք եւ ստացել ենք այն, ինչ ունենք։ Ամփոփելով պարոն Բլեյան եւ վերադառնալով այս ներսի գործընթացներին, հիմա այս ամենից դժգոհող խորհրդարանում նստած ուժերի ներկայացուցիչները ինչ է կարծում, ինչու վայր չեն դնում մանդատները, եթե համաձայն չեն այն ամենի հետ, ինչ կատարվում է, եւ այդ դեպքում արդյոք իրենք հնարավորություն չեն ստանում իսկապես կանխելու այն կորցանարար ընթացքը իրենց բնորոշմամբ, որը ներկայացվում։ Ես նույն հարցն եմ միշտ տալիս։ Տեսնում եք ինչ է կատարվում։ Դե վայր դրեք ձեր մանդատները։ Այ ինչ չի։ Եթե որովհետեւ իրենց պետք չի, իրենք չեն մտածում Հայաստանի Հանրապետության մասին։ Այսինքն իրենք հենց տեսնեն, օրինակ, որ ենթադրենք Բագրատ Սրբազանը արդեն ուզում է թեոկրատիա հիմնել Հայաստանի Հանրապետություն եւ կղերապետություն հիմնել, իրենք վայր կդնեն իրենց մանդատը եւ կփորձեն եւ թույլ կտան, որ Բագրատ Սրբազանը դառնա ուրեմն այդ կրոնական միապետության առաջնորդը։ Բայց իրենք չեն գնում դրան, որովհետեւ իրենք այս պահին չունեն այն հնարավորությունը, որպեսզի հաջորդ ընտրություններում իրենց ուզած արդյունքների հասնեն, արդյունքների ասեն։ Դեր համար չեն գնում։ Բայց իրենք նաև տեսնում են, որ իշխանության կողմում այնքան էլ իրավիճակը լավ չէ։ Բայց իրենց նպատակը դա չէ, նաև իրենք ինքնուրույն չեն գործում։ Ինչ հրաման գալիս է վերևից, այդ հրամանով էլ իրենք շարժվում են։ Եվ մենք դա քանիցս տեսել ենք։ Սպասման մեջ է, սպասում են տեսնի ինչ ընթացք կլինի։ Այո։ Այո։ Իսկ երթին դուք ինչ կանխատեսումներ ունեք, այսինքն Երևանում աջակցություն կստանա։ Ես նորից եմ ասում, որ նույնիսկ եթե Բագրատ Սրբազանն ունենար այդ իրական տենց նկարտումներ, հա, ազնիվ նկարտումներ, այն մարդիկ, ովքեր սատարեցին եւ իրենց կողքին եւ հիմա իր կողքով քայլում են, իրենք արդեն հարամել են այդ ամբողջը։ Ես չեմ տեսնում որևէ լուրջ բան, եթե չլինեն ֆորս մաժորային իրավիճակներ, որը կանվանեք ֆորս մաժորային իրավիճակ։ Ներքին խնդրձություններ, ինչ որ նույնիսկ տերորիստական ինչ որ գործողություններ, իշպեք մի ժամանակ զանգում էին, ասում էին, որ ռումբ կա մետրոյում, ինչ որ տարբեր տեսակի բաներ կային, իշպեք մի ժամանակ ինչ ահավոր վիճակում էր։ Մի քանի ամիս առաջվա բան եմ ասում, կարծեմ անցած տարվա տարեվերջին էր։ Տարատեսակ բաների իրանք սադրանքների կարող են գնալ։ Եվ եթե գնան այդ սադրանքների, միգուցե նաև ստանան իրենց ուզածը։ Բայց ես չեմ կարծում, ես կարծում եմ ամսի 10-ը լինելու է շատ հանգիստ օր, եւ հիմնական խնդիրը ես տեսնում եմ ուրիշ վրացական ուղությամբ։